Երբ ես խոսում եմ հայերի հետ որևէ սպորտի մասին, շատերը դառնում են Յուրգեն Կլոպը եւ սկսում են փիլիսոփայել։ Իսկ երբ հարցնում ես, կարող ես մոտ 5 հայ օլիմպիական չեմպիոնի անուն տալ, նրանք ինձ այսպես են պատասխանում. What? Bro, what are you talking about, man? Այսօրվա top 10-ակս նվիրված է լավագույն հայ մարզիկների մասին։ Սպորտի էքսպերտներ դուք էլ նայեք։ Մի օր պետք կգա։ Տասներորդ հորիզոնականում Նազիկ Ավդալյանն է։ Հայ ցանրորդուին համարվում է անկախ Հայաստանի ծանրամարտի առաջին աշխարհի չեմպիոնը։ 2009 թվականի հարավային Կորեայի Գոյան քաղաքում տեղի ունեցած ծանրամարտի աշխարհի առաջնությունում Նազիկ Ավդալյանը ճանաչվել է աշխարհի չեմպիոն։ Նազիկ ավտովթարից հետո երկար ժամանակ հետ վիրահատական շրջան է ունեցել եւ մեծ սպորտ է վերադարձել 2015 թվականի ծանրամարտի աշխարհի առաջնության ժամանակ, զբաղեցնելով 14-րդ հորիզոնականը։ Նազիկ Ավդալյանը հաջողություններ է ունեցել ոչ միայն աշխարհի, այլ նաև Եվրոպայի առաջնություններում։ Հատկանշականի 2008 և 2016 թվականի առաջնությունները, որտեղ նա նվաճեց ոսկե մեդալ։ Նազիկը պարգևատրվել է հայրենիքին մատուցած ծառայությունների համար երկրորդ աստիճանի մեդալով։ 9-րդ հորիզոնական Դավիթ Համբարձումյան։ Դավիթը համարվում է խորհրդային միության լավագույն ջրացատկորդը, իսկ 1984 թվականին ստացել է սպորտի վաստակավոր վարպետի կոչումը։ Դավիթ Համբարձումյանը համարվում է 1980 թվականի մոսկովյան օլիմպիական խաղերի, ինչպես նաև 1983 թվականի աշխարհի գավաթի խաղարկության բրոնզե մեդալակիր։ 1981 և 83 թվականներին Դավիթ Համբարձումյանը դարձել է Եվրոպայի չեմպիոն։ 1993 թվականից Դավիթ Համբարձումյանի անունով է կոչվում ջրացատկի մանկապատանեկան դպրոցը։ Այն ոսկուշուկայի կողքը։ Ութերորդ հորիզոնականում Ֆաինա Մելնիկն է։ Ֆաինա Մելնիկը համարվում է խորհրդային միության լավագույն սկավառական հետորդուհին, ինչպես նաև աշխարհի բազմակի ռեկորդակիր է և ԽՍՀՄ-ի սպորտի վաստակավոր վարպետ։ Ֆաինա Մելնիկը համարվում է Եվրոպայի երկակի չեմպիոն, սակայն կարիերայի գագաթնակետին հասավ 1972 թվականի օլիմպիական խաղերին, որտեղ սկավառակը նետելով 66 մետր և 620 սանտիմետր սահմանեց օլիմպիական ռեկորդ և դարձավ օլիմպիական խաղերի չեմպիոն։ Մեծ սպորտը թողնելուց հետո Ֆաինա Մելնիկն ավարտեց Մոսկվայի բժշկական ստոմատոլոգիական համալսարանը և ստացավ բժիշկ ստոմատոլոգ մասնագիտությունը։ Մեր տասնյակի միակ ֆուտբոլիստ Հենրիխ Մխիթարյանը զբաղեցնում է 7-րդ հորիզոնականը, ով ժամանակակից հայկական սպորտի մեջ ամենավառ ներկայացուցիչն է։ Մխիթարյանը իր կարիերայի ընթացքում խաղացել է մի շարք աշխարհահռչակ ֆուտբոլային ակումբներում, ինչպիսիք են Դոնեցկի Շախտիորը, Բորուսիա Դորտմունդը, Մանչեսթեր Յունայթեդը և Արսենալը։ Հենրիխի ներկայիս ակումբը համարվում է իտալական Ռոման, որտեղ նա անցկացնում է արդյունավետ մրցաշրջան։ Մխիթարյանը հաջողությունների է հասել ինչպես ակումբային, այնպես էլ անհատական ասպարեզում։ Համարվում է Եվրոպա լիգայի և Անգլիայի լիգայի գավաթի չեմպիոն, ինչպես նաև Գերմանիայի սուպեր գավաթակիր։ Մխիթարյանը Հայաստանի հավաքականի պատմության լավագույն ռմբարկուն է, իսկ 2015 թվականին Սարգիս Սովսեփյանից հետո ստացել է ավագի թևկապը։ Շեղվելով սպորտից ասեմ, որ Հենրիխը պոլիգլոտ է, տիրապետում է 7 լեզուների՝ հայերեն, ռուսերեն, անգլերեն, ֆրանսերեն, գերմաներեն, պորտուգալերեն և իտալերեն։ Վեցերորդ հորիզոնականում Արտուր Ալեքսանյանն է, կամ ինչպես սիրում է մեր հայ մեկնաբան Կարեն Գիլյանը դիմել նրան՝ Սպիտակ արջը։ 2015 թվականի սեպտեմբերի 6-ին ֆիզիկական կուլտուրայի և սպորտի զարգացման մեջ ներդրած ավանդի համար Արտուր Ալեքսանյանը պարգևատրվեց հայրենիքին մատուցած ծառայությունների համար երկրորդ աստիճանի մեդալով։ Հունահեռոմեական ոճի ըմբիշ Արտուր Ալեքսանյանը համարվում է աշխարհի եռակի և Եվրոպայի հնգակի չեմպիոն։ Վերջին ոսկե մեդալը Արտուրը նվաճել է 2020 թվականին Հռոմում կայացած Եվրոպայի առաջնության ժամանակ։
Արտուր Ալեքսանյանի մարզական կարիերայի գլխավոր նվաճումը տեղի ունեցել 2016 թվականի օգոստոսի 17-ին Ռիոյում, որտեղ Մերմբիշը նվաճեց իր առաջին օլիմպիական ոսկե մեդալը, Արմեն Նազարյանից հետո դառնալով անկախ Հայաստանի երկրորդ օլիմպիական չեմպիոնը։ 2016 թվականի հոկտեմբերի 6-ին Երևանի եւ Գյումրու ավականու կողմից Արտուր Ալեքսանյանի շնորվեց նշված քաղաքների պատվավոր քաղաքացի կոչումը։ 5-րդ հորիզոնական ԽՍՀՄ վաստակավոր վարպետ, ԽՍՀՄ եւ 5-րդ հորիզոնական ԽՍՀՄ-ի վաստակավոր վարպետ, ԽՍՀՄ եւ ՀԽՍ 5-րդ հորիզոնական ԽՍՀՄ-ի վաստակավոր վարպետ, ԽՍ 5-րդ հորիզոնական ԽՍՀՄ-ի սպորտի վաստակավոր վարպետ, ԽՍՀՄ եւ ՀԽՍՀ սպորտի վաստակավոր մարզիչ, ՀԽՍՀ ֆիզիկական կուլտուրա եւ սպորտի վաստակավոր գործիչ Իգոր Նովիկով։ Իգոր Նովիկովի հաջողությունների մասին կարելի է խոսել շատ երկար, սակայն միայն խոսքը բավարար չէ արտահայտելու մեր մարզիկի տաղանդը։ Իգոր Նովիկովը մասնակցել է 1952, 1956, 1960 եւ 1964 թվականների օլիմպիական խաղերին։ Այդ ընթացքում նվաճել է 2 օլիմպիական ոսկի եւ 2 արծաթե մեդալներ։ Ժամանակակից հնգամարտ մարզաձևում Նովիկովը համարվում է աշխարհի 9-ի եւ ԽՍՀՄ-ի 6-ի չեմպիոն։ Պարգևատրվել է Ագանյոկ ամսագրի հատուկ մրցանակով 1961 թվականի աշխարհի առաջնության ժամանակ հաջող հանդես գալու համար։ 1959 թվականին Նովիկովը հիմնադրեց ժամանակակից հնգամարտի մանկապատանեկան դպրոց։ Ցավոք ԽՍՀՄ-ի փլուզումից հետո դադարեց գոյություն ունենալ ՊՀԴ-ն եւ Նովիկովը ստիպված էր լքել Երևանը։Չորրորդ հորիզոնական մարզասեր երիտասարդները սիրում են խոսել Ֆլոյդ Մեյվեզերից, Էնտոնի Ջոշուայից, Թայսոն Ֆյուրիից եւ այլ աշխարհահռչակ բռնցքամարտիկներից, մոռանալով, որ մենք ունենք Վլադիմիր Ենգիբարյան, ում անունը թնդում էր ամբողջ Եվրոպայով։ Վլադիմիր Ենգիբարյանը համարվում է 1956 թվականի Մելբուրնում կայացած օլիմպիական խաղերի չեմպիոն։ Բացի օլիմպիական խաղերից Վլադիմիր Ենգիբարյանը նաեւ Եվրոպայի երրակի եւ ԽՍՀՄ-ի բազմակի չեմպիոն է։ 1960 թվականի օլիմպիական խաղերին մեկնել էր ֆավորիտի կարգավիճակով, սակայն ստանալով ուսի վնասվածք, քառորդ եզրափակչում պարտվեց Լեհ բռնցքամարտիկ Մարիան Կասպշիկին։ Այս պարտությունից հետո նա որոշեց ավարտել մարզական կարիերան։ Հետագայում սկսել է զբաղվել մարզչական գործունեությամբ։ 2009 թվականին նա պարգևատրվել է հայրենիքին մատուցած ծառայությունների համար առաջին աստիճանի մեդալով։ Իսկ 2011 թվականից բրոնզկամարտի մանկապատանեկան դպրոցը կրում է Վլադիմիր Ենգիբարյանի անունը։ Խորհրդային Հայաստանի մարմնամարզիկ ԽՍՀՄ սպորտի վաստակավոր վարպետ Հրանտ Շահինյանը զբաղեցնում է 3-րդ հորիզոնականը։ Հրանտ Համազասպի Շահինյանը համարվում է ԽՍՀՄ-ի 7-ի չեմպիոն, աշխարհի կրկնակի ոսկե դափնեկիր եւ 1952 թվականի Հելսինկիում տեղի ունեցած օլիմպիական խաղերի կրկնակի ոսկե եւ արծաթե մեդալակիր։ Օլիմպիական խաղերի ժամանակ առավել տպավորիչ էր նրա վարժության կատարումը ձի մարզասարքի վրա, որը հետագայում մարմնամարզության համաշխարհային ֆեդերացիայի որոշմամբ կոչվեց Շահինյանի պտուտան։ Հրանտ Շահինյանը համարվում է ժամանակակից օլիմպիական խաղերի առաջին հայ չեմպիոնը։ Նրա մահից հետո Երևանի քաղաքապետարանի կողմից կենտրոն վարչական շրջանի փողոցներից մեկը վերանվանվեց հենց Հրանտ Շահինյանի անունով։ 2014 թվականին համաշխարհային օլիմպիական կոմիտեի նախագահ Թոմաս Բախի ներկայությամբ Երևանում բացվեց Հրանտ Շահինյանի անվան հուշարձանը։ Երկրորդ հորիզոնականում Յուրի Վարդանյանն է։ Յուրի Վարդանյանը համարվում է աշխարհի 43-ակի ռեկորդակիր, այսինքն մասնակցելով յուրաքանչյուր մեծ մրցաշարի թարմացրել է իր իսկ սահմանած ռեկորդները պոկում եւ հերում վարժություններում, ինչպես նաեւ երկամարտի արդյունքում։ Յուրի Վարդանյանի նվաճումները չափ ու սահման չունեն. ԽՍՀՄ-ի քառակի չեմպիոն, Եվրոպայի հնգակի չեմպիոն, աշխարհի 7-ակի չեմպիոն եւ 1980 թվականի օլիմպիական խաղերի չեմպիոն։ 1978-ից 81 թվականներին ճանաչվեց աշխարհի լավագույն ծանրորդը։ 1985 թվականին սահմանեց աշխարհի 43 ռեկորդ։ Նույն 1985 թվականին տարբեր մրցումներում նվաճել է 111 ոսկե մեդալ։ 1985 թվականին հաղթեց աշխարհի առաջնությունը, նույն թվականին ընտրվեց հայկական ԽՍՀ-ի գերագույն խորհրդի անդամ եւ սկսեց զբաղվել քաղաքական գործունեությամբ։ 2008 թվականին Յուրի Վարդանյանը պարգևատրվել է Սուրբ Մեսրոպ Մաշտոց շքանշանով։
Իսկ առաջին հորիզոնականում Ալբերտ Ազարյանն է։ Ալբերտ Ազարյանը համարվում է հայկական սպորտի ներդրում ունեցած ամենակարևոր անձանցից մեկը։ Իսկ 1954 թվականից շնորվել է ԽՍՀՄ սպորտի վաստակավոր վարպետ կոչմանը։ ԽՍՀ ֆիզկուլտուրայի և սպորտի վաստակավոր գործիչ Ալբերտ Ազարյանը մասնակցել է մրցումների աշխարհի 49 պետություններում, նվաճել է 45 ոսկյա, 42 արծաթյա և 10 բրոնզե մեդալներ։ ԽՍՀՄ առաջնություններում 11 անգամ արժանացել է չեմպիոնի կոչման։ Ալբերտ Ազարյանը օղակներով վարժաձևում օլիմպիական խաղերի եռակի և աշխարհի առաջնության քառակի չեմպիոն է։ Մարմնամարզության միջազգային ֆեդերացիայի հավաստագրման համաձայն օղակների վրա նրա կատարած վարժությունների համալիրը պաշտոնապես անվանակոչվել է Ազարյանական խաչ։ 1964 թվականին ավարտել է մարզական գործունեությունը, անցնելով աշխատանքի Երևանի քաղաքային ժողկրթության վարչության օլիմպիական հերթափոխի մարմնամարզության մասնագիտացված մարզադպրոցում որպես տնօրեն։ 2000 թվականին նրան շնորել են Երևան քաղաքի պատվավոր քաղաքացի և լորված ասպետ կոչումները։ Նույն 2000 թվականին Հայաստանի մարզական լրագրողների ընդհանուր որոշմամբ Ալբերտ Ազարյանը ճանաչվեց 20-րդ դարի լավագույն մարզիկ։ Ահա այսպիսինն է իմ թոփ տասնյակը։ Ինչպիսին կլիներ ձերը, նշեք մեկնաբանություններում։ Մարզական էքսպերտներ, սպասում եմ ձեր կարծիքներին։ Ձեզ հետ է Գևորգը, ցտեսություն։